Նախադրվորձական պետական կրթական չափորոշիչները վերանայվել են հիմնվելով հանրակրթության պետական չափորոշչի վրա, ապահովելով սահուն անցում նախադրվորձական մակարդակից դեպի տարրական դպրոց։ Համաձայն նախադրվորձական կրթության մասին օրենքի նախադրվորձական կրթության պետական կրթական չափորոշիչը հանրակրթության պետական կրթական չափորոշչի բաղկացուցիչ մաս կազմող նույնատիպ իրավական ակտ է, որը սահմանում է նախադրվորձական տարիքի երեխաներին ներկայացվող որակական պահանջները, կրթական ծրագրերի բովանդակությունը, նրանց ներկայացվող վերջնարդյունքները, ուսումնական բեռնվածության առավելագույն ծավալը, ինչպես նաև նախադպրոցական ուսումնական հաստատություններում զարգացման միջավայրին ներկայացվող պահանջները։ Հաշվի առնելով երեխաների զարգացման որոշ ոլորտներում տեղի ունեցող սրընթաց փոփոխությունների վերաբերյալ միջազգային հետազոտությունների արդյունքները, անհրաժեշտություն է առաջացել վերանայելու նախադպրոցական կրթության պետական կրթական չափորոշիչները, որպեսզի դրանք համահունչ լինեն վաղ մանկության զարգացման ոլորտում Հայաստանի Հանրապետությունում և միջազգային ասպարեզում տեղի ունեցող ժամանակակից կարևորագույն գործընթացներին, միտված երեխաների իրավունքների պաշտպանությանը, համընդհանուր ներառմանը, կրթության որակի բարձրացմանը, բազմազանության խթանմանը, սահուն անցումը դպրոցին և այլ նման խնդիրների լուծմանը։ Խնդրում եմ ներկայացված նախագիծը հաստատել։ Շնորհակալություն, պարոն Դումանյան։ Ես ճիշտ եմ չէ հասկանում, որ մենք նախկինում նախակրթության չափորոշիչ չենք ունեցել հաստատված կառավարության մակարդակով։ Ոչ, ճիշտ եք ասում, պարոն վարչապետ, չափորոշներ ունեցել ենք, հիմա դրանք վերանայման կարիք ունեն այս ձևով, որից հետո մենք կանցնենք արդեն ընդհանուր մոտեցումն ենք ձևավորում, որից հետո կանցնենք կոնկրետ արդեն չափորոշների նկարագրմանը։ Կառավարության նախորդ նիստերում ես անդրադարձել եմ թեմային, խնդիրը հետևյալն է, որ մենք ըստ էության բովանդակային կարևոր արձանագրում ենք անում սրանով, ի ցույց դնելով, որ նաև նախ այս չափորոշիչը ներառում է նաև մանկապարտեզը, և մենք սրանով հետևյալ խնդիրն ենք լուծում, որ մենք արձանագրում ենք, որ մանկապարտեզը ոչ թե ուղղակի մի տեղ է, որտեղ ծնողները X ժամից Y ժամը թողում են իրենց երեխաներին, այլ սա կրթության բաղկացուցիչ մասն է, և ինչպես նշեցիք, նախակրթությունը երեխայի սահուն մուտքը դեպի հանրակրթական համակարգ պետք է ապահովի, և ըստ էության երեխան մանկապարտեզում գտնվելու ընթացքում պետք է ստանա կոնկրետ գիտելիքներ, կոնկրետ հմտություններ, և այս չափորոշիչով սահմանվում է, թե ինչպիսին պետք է լինեն դրանք, և մեր հաջորդ հարցը, որը մենք ինչպես պայմանավորվել ենք պետք է լուծենք, նաև մանկապարտեզների և նախակրթարանների ուսուցիչ դաստիարակների համար որոշակի ստանդարտներ ապահովելն է, և նրանց ատեստացիաների միջոցով փոխկապակցվածություն ստեղծելով աշխատավարձերի հետ ապահովել, որ երեխաները մանկապարտեզում, նախակրթարանում, ինչպես նաև դպրոցում կստանան պատշաճ կրթություն, պատշաճ մասնագետների կողմից մատուցված։ Եթե կարելի է, փոքրիկ այսպես փակագծերի բացում, այո, ինչպես ասացիք, պարոն վարչապետ, տարիքային խումբը, որը թիրախային խումբը 0-6 տարեկաններն են, այո, մսուրներն էլ են, մսուր, մանկապարտեզ, այդ ամբողջ սպեկտրին է վերաբերում այս չափորոշները, և այո, այդ մսուրները, հատկապես մսուրները, այլևս չի դիտարկվում որպես երեխաների խնամքը ապահովող մսուր, այլ նաև կրթական էլեմենտներ, ինչպես լեզվական, այնպես էլ ֆիզիկական զարգացման, այսինքն մարմնակրթություն, լեզվի, խոսքի, երեխաները միմյանց մեջ հարաբերվելու, այսպիսի ուրեմն սկզբունքներ, ինչը շատ կարևոր է, այսպես որ
Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, այլ դիտարկումներ, հարցեր չկան, և կարևոր է արձանագրել, որ պետական կառավարման մարմինները, իրավասում մարմինները նաև հետագայում որոշակի լիազորություններ ունեն վերահսկելու, թե ինչպես են այս չափորոշիչները կիրառվում կոնկրետ նախակրթարաններում և մանկապարտեզներում, դա արդեն առանձին թեմա է, որը որոշակի մեխանիզմով մենք պետք է այս վերահսկողությունը և որակի բարելավումը կարողանանք ապահովել։ Այլ դիտարկումներ չկան, ըստ այդ եմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։